Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը մասնակցել է Դուբրովնիկի համաժողովի շրջանակում անցկացվող համաշխարհային կարգը խախտված, ինչպես կայունացնել համաշխարհային քաղաքականությունը պանելային քննարկմանը։ Արտգործնախարարը մտքեր է փոխանակել Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարի և Բորելի հետ Հայաստան-Եվրամիություն գործընկերության վերաբերյալ։ Հագայի դատարանը միաձայն վերահաստատեց վճիռի լաշինի միջանցքի վերաբերյալ Հայաստանի արտգործնախարարության խոսնակ։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը հայտարարություն է տարածել Ադրբեջանի զինված ուժերի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքից գերեվարված երկու հայ զինծառայողների դատապարտման վերաբերյալ։ Ալբանիան միշտ աջակցել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությանը, բեգայ։ Ուկրաինան իրավունք ունի դառնալ ՆԱՏՕ-ի անդամ, Էրդողան։ Զելենսկին և Էրդողանը քննարկել են ռազմաարդյունաբերական համագործակցության հարցեր։ Պուտինը հեռախոսած զրույց չի ունեցել Էրդողանի հետ նրա և Զելենսկու հանդիպումից հետո, Պեսկով։ Միացյալ Նահանգները ոչնչացրել է քիմիական զենքի իր պաշարները, Սպիտակ տուն։ Ֆրանսիան անհիմն է որակել ռասայական խտրականության վերաբերյալ մեղադրանքները։